Det är inch på alla Valorins och sätts där nu. Lever om den. Mer, mer. Mer, eller mer. Nej, Valorin. Alla det är så mer, eller är det? Och det är så. Mamma ner! Մենք այսօր շարունակում ենք մեր ջրային ախպերությունը։ Հեսա մենք օթային ախպերություն ենք գտնվում։ Որասում մի արա, ուրեմն մի արա։ Ահ, ահ, 5FPS, 5FPS։ Ես ինչ էի ուզում ասեի։ Չեմ ո՞տե 30 է, ես вообще бомба։ Ես ուր ենք մենք ապեր։ Ապեն դե շուտ պարտալը։ Ապա ամեն։ Ես ասա, տելեպորտներ կան ապեր, ուր ես։ Դա ոնց են հետ է։ Բարև։ Կու։ Հա, ոչ, մենք պլանավորում ենք, եթե դուք հիշում եք, մենք պլանավորում ենք բան անել։ Էսովը։ Որը։ Պիսի շտուրա տալիս 10 աստրատա 3։ Ապես Milestorm Core-երից տունը կա, բայց ես գիտե քորը դրա համար էլ մեզ տող քորերով է։ Բայց չփոքես էս տղուն, էս տղեն պետք է դիադիա։ Venom Dodger հաջորդ տելեպորտը էստե ուրիշ բան կա։ Հա, ինչպես հիշում եք, ասացինք, որ անցած այս երան պետք է սկսենք մոդերով զբաղվել, բայց ինչպես ասկեմ, մենք վեսան պալարում ենք, դրա համար մենք 100 տեսակի պատճառ ենք փնտրում։ Պիստոլետ։ Պիստոլետ, պադրոն, բլաստեր, վինտովկա։ Ապեզի չեր կան ստե։ Ես շու ուրիշ տելեպորտ ասա։ Ինչ լավ վիճակներում ենք մենք։ Բայց իմ FPS-ը աստավելած շլաց լուսը։ Հոպ, ես ու ինստե պարեց աշխարհի ծերը։ Լևոն։ Այո։ Ես լռում։ Շեյդերն էլ սա փող։ Ապես դա էլ ուրիշ պարտալա Dark Nexus Nexus տանով։ Ստմաստե մտնեմ ու չեմ Minecraft-ը կասեք ստոպ։ Երի։ Ես կրաշեմ։ Ես կրաշեմ։ Մամա է սուրա ինձ վերեն։ Տակ։ Սետ նորմալա։ Որ ինձ է սյանը բրդում, քամի կաստը։ Ստո բոս կա ինչ որ հա։ Խերաբրին։ Լևոն։ Խերաբրին։ Հետը քարաս տարգավացան ես։ Նայս։ Ես ուրիշ կյանքով եմ ապրում ապեր։ Խերաբրին է։ Նի ատվիճը։ Ռեֆա փակին ու լիգրու։ Ապա խերաբրին է քեզ հանեց խաղից, լևոն։ Ես մոտավոր հասկացես միրերի իմաստը ժողովուրդ ջան։ Ոշմ նայեք։ Ես առաջարկում եմ մերնդինգ։ Այդ խերաբրինին որ տեսակ, էլի լավ էլի հարգա, ես էլ տենց անում։ Չէ, ինչ կտավնում եմ։ Այդ խերաբրինին որ տեսակ, ինքը ութա դենդր պեորլով մետ կլուչ էր բանանում, ու ես աշխարում տարբեր ոստավների վրա այդ կլուչի տեղեր է կա։ Ես պայդերությանը ընդհանրապես պեջի, ոչ մի ձև չի հետաքրքրվում, հետաքրքրվում։ Քրքրվում է, քրքրվում, քո սիրուցի։ Այդ շտո մենք գոշ չունենք, լավորես։ Սիրուց ընգածիուց, ծիուց էլ ածիուն, հեծնի ծիուն գնացինք, գնացինք մենք Բերին հավին գողացան, ծիտիկներին լողացան, ծան, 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 մեր հավերին։ Քարքարջան պրոդյուսորներ, եթե ինչ-որ մեկին դուր է գալիս Լևոնի երաշխիությունը, դուք կարող եք իր հետ կապնվել։ Մի արեք դες բան։ Մեղք են բոլոր են մարդիկ ովքեր։ Մի գրեք մեր հեռախոս համարը, պարզապես հիշեք այն։ Սանո թու։ Մի գրեք, ու մի հիշեք։ Հաջող ձեզ։ Հասկացանք ովքում է սպորտալի հետ մենք մոտակա ժամանակներից ոչ թե առնչություն չենք ունենալու։ Քանի որ ես հենց որ տեսա ընդամենը 7 րոպե անցել, ես ճանշում եմ։ Ես պաուզա եմ սխվում ու ետվում եմ բլոկերի հետևից։ Հուսանք ինչ որ լավ բլոկեր կճարեմ ես։ Սա ամեն ինչը սարքելու համար։ Կհանդիպենք, երբ որ գտնեմ։ Դե ինչ ժողովուրդ ջան, մինչև մեր քարերը շարի տննեն, ես որոշեցի սուտքի շուտ հեսա տենամ ինչ է ստացվում, դեկորատիվ շուտ քարեր սարքեմ։ Եթե ստացվի, եթե չէ, պրոստը քարերով կսարքեմ պլատֆորմը։ Տակ։ Լավրենցի։ Լավրենցի ինձ բանը։ Զարես Փեդերը ուր դու ցես ճարել։ Տաունքրաֆտի մուկ ծառերն է։ Մեծ։ Ելնես մի քիչ։ Չէ, չեմ հելնի։
Ես զբաղված եմ։ Իսկ Так, stai, ես մի հատ sense բան սարքեցի։ Կհենց մի քիչ քանդի։ Չէ։ Շախտա։ Նո, քարեի հավքում բանի համար ձեռի հետ sense դեպի 5-րդ բարձություն շախտա նման բան սարքեցի, ստե թե հանկարծ շուտ բան պետք կլինի, կարան գնստե։ Մեր քարերը ժայթ կլեն, քարերից երբիշ կսարքեն կամ polo block, ստուն polo block-ը ավելի արժունավետ է դկլնի։ Թե չէ։ Չէ, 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 կիրպի ճապեր։ Polo block-ը գեշ կնայ։ Մենք գտնվում ենք Downcraft-ի բիոմում, որտեղ շատ գեղեցիկ ծառեր կան, բայց մեզ այս ծառերը պետք չի։ Մեզ մեծ ծառերն է պետք։ Вообще մենք սաժենեսներ պետք է ունենանք այն ծառի, եթե ուզես կարաս просто а я стенцы канем сте минчев гтнес гжвс ура айса саженец великого дерева цэрет кость кость кам вот от инвентарю метров а ха че анги стап эду кти так яс хосом яс кэ стивон спасатра майнкрафт не отвечает а вот ты Ինչ բան ունի ինտերնետը։ Ինչ կապ ունի ինտերնետը Minecraft-ի հետ վիճայի հետ։ Արա հետաքրքիր մարդ է, լավ, նոր ասում էր ինչ կապ ունի կոմպը ինտերնետի հետ, հիմա ասում է ինչ կապ ունի ինտերնետը կոմպի հետ։ Լեմոնին զոմբիները ծխում են, շարունակում են մեջ։ Դիադալի։ Այ, let's play։ Раз որ մենք չունենք, օ, սկիլետներ, սկիլետներ։ Կարասախ զիբիլնոց է դառնալու էս ամեր տանքը, մեր տունը, տան բերեգը վերջնական։ Ահա եւ կոս։ Չգիտեմ ես ինչ թիթեռնիկներ են։ Տա-տա-տա։ Մերսի, մերսի, հասկանալի է։ 6 հատ կոսն է մուկայով չաչեց։ Շունը վառվում է, շունը չիկովնա, իմ վրա էլիաս համբալները հասան։ Ինձ սերվերից գցեց, ինձ խաղից գցեց։ Զարիս հավքած սպորկը։ Արա, Զարը մեղ չունի, որ իր սպորկի մեջ դինոզավրի մոդելն ավելացնում։ Սպորկեն լինելու է կուրս, սպորջի սպորկի սպորկը։ Ուրը կարելու ենք խաղալ։ Դզվեց։ Հաջորդ սպորկեն տևելու է 4 սերիա։ Լավ դեպքում։ Երկու բան դեպքում։ Ատում եմ ապես կյանքապես ստեղ նայի։ Ինչա։ Ինչա։ Դար Պոլին նայի։ Ինչ։ Ոչինչ ապես շատ սիրուն արեմում։ Պրոստը մոռացի։ Պրոստը մի նայներ չեմ։ Հաշվիրեցի քո հին ու բարի տունն ա սիրուն։ Մտքի մեջ է դիպահի ուղակի։ Ավոս։ Դիեկ։ Եթե հետագայում ես շուր հարկերի ավելացնելու պրոբլեմ ունի, կավելացնենք։ Էսքան էլ որ ինձ հերիք է։ Ապես, սիրունը, սախ սիրունը, մի բաները մի հատ, մի կռիվ մի արա հետս։ Ինչն է քեզ խանգարում ես ամեն ինչի։ Ապես ես գնում ուրիշ տեղ ապրեմ։ Տունը վառեց, դա ջարդեց, մոստը ծուր դրեց ու ինքը տունը ուրիշ տեղ ապրի։ Ջրային ախպերությունը ավարտվում է սկանում, պլևոնը դավաճանես թրա։ Ես թե եմ բեթում ապրեմ ապե, ես էլ իմ տունը կլինում։ Թե շախտա սա իմ, արա, թե իմ շախտան է։ Թե շախտա չկա։ Հելի վերև վերստակը տենում ես վերևի դրած։ Ապե, ուրախ եմ, ես կալիս եմ ես մոստը սարքեմ, հետա նում դե ապրեմ։ Հրիմյան մոստն ես։
Ի՞նչ ճոքի բերի։ Ապա ես դել դուշ արվի, ապեր, ան ես այդքան ներվեր։ Փոլու բլոկերով արա դու քծիփ չես։ Ասախի եմ հարցնում, իհարկե, իհարկե դու քծիփ ես։ Ժողովուրդ ջան, ես մի անգամից եմ ասում, հաջորդ սերիայում խոսք եմ տալիս։ Խոսք եմ տալիս, որ գոնե ինչ-որ մոդեր կսկսեմ բզբզալ։ Թե չէ, հասկանում եմ իհարկե շատ խնդալու ա դա, թե ոնց ենք ես ու Լյովը իրար ուտում, բայց պետք չէ դա ամեն ինչը, նամ պետք չի, վամ պետք չի։ Մետ հարց տամ, էլի դեբիլ ես, հա։ Հելա այստեղ էլի։ Ասա։ Այստեղ։ Ասա։ Էս ցիկլոն դրել ես դեբիլ։ Ջրի մեջ ոնց թռնեմ։ Արա դու չես կարա ստե թռնես, դու հասկանում ես այ կլոուն։ Դու չես կարա ստից այսենց որ փագա, դու սենց ես անում ու էսյան ես թռնում դեպի։ Ինչ ես արա այդ պատմություն սարքում, արա ամեն ինչից չէ։ Ինչ ես արա, ինչ ես արա կռվի պատճառը։ Իսկ մաքսիմալ դուպոյ արա։ Դուպոյ ես եմ, թե դու որ այդքան բանալնի բանը չես հասկանում։ Ես էլ ջրի մեջ չեմ ուզում ապրել։ Լևոնը Լևոնը դարավ, Լևոնը հերո, Լևոնը գնաց ջրային ախպերությունից ու միացավ ուղային ախպերության։ Հա։ Թասա երկու դեկես կմտածես։ Հազա անիմացիա սա։ Մի 3 օր էլ մոնտաժը։ Ապա կստաց ինչ ես մտածում որ Let's Play-ներն էի դու դեմքից նկար։ Մտածում եմ շատ լավ գաղափարը, բայց այն ժամանակ երբ որ ես միկրոֆոն ունեմ։ Շատ, շատ լավ գաղափարը սավոք սրտի։ Երբեք չեն իրականաց։ Այո։ Այ։ Ապես, ապա միատել եմ տեսա զիբիլները թափել ես բոլերին, ապա ես վիկայելու եմ ոտերը ջարդ։ Ապա դու չես դեն, ապա ես էլ այդ տան մեջ չեմ ապրի որ։ Դա դու գալու ես սկսես ռեսուրսներս գողնալ։ Ինչ ֆիզիկայի մոդ ես նստածել, հետ չես կարող դիմեջես ապրել։ Ոչ մի։ Ապա մի բան նստածել ես։ Ոչ մի բան չեմ նստածել։ Այդ ուժը ինձ մի հեղա դրինց, ես ոչ մի բան չեմ նստածել։ Այերը։ Դու ես կլնի ղրիմի դարպասներ ապա։ Դա չէ։ Սարկի, սարկին, սարկում, սարկում, սարկում եք, սարկին ու իրար սկսակ կրում։ Այս ցավոք, ցավոք։ Ես չեի ուզում, սենց որ ներաբերի։ Ցավոք, չարա, ցավոտ, արա, արա, ցավում արդեն, արա։ Ես լագերից։ Իմ կոմպն է ցավում ա։ Բայց քանի ստեչ ես ապրում, ես լավաներն է ապսիզիան սարկեմ էլի։ Հապե հա սարք է ներպրիս վրա այդի բաբշը։ Գոնե տունը մի 5 FPS շատ կլնի։ Դե չէ, տակ ձիլանի ձելերի։ Սյո։ Ա, նայս, սպիտակ ստեկլոն դա չունեմ ես։ Ստեկլոները դե հանեն գրադան։ Կովերը բաբշը արա, որ գալիս են կովերը քեզ SMS են գրում արա։ Դե ճոգմես ինչ վատա քո վիճակը, որ քեզ կովերն են SMS գրում արա։ Ցավալի վիճակ։ Տեք։ Ձեզ տան վերևը հոգի եմ անցալի։ Իդեալական տուն։ Տապե գոնե, ըտե մի շարվի, ըտե սա բան արած, զարաժոննի է տե բիոմները։ Գոնե ենյան դեպի մոստ գցի։ Դժում է որ ինչքան գալիս ես մեր տան մոտիկ, այնքան մտանում ա, չգիտեմ։ Ինչ որ մեկը սաղ չի փակել ա պատերը։ Ոչինչ, ոչինչ։ Ինչքան որ արել են քերիկը այդքան։ Հեսա ես մենք նոր բանկը մտածում եմ, թե չես վատացա ուշես Լևոնի գլուխ գործոցներից։ Արա ինչ ես բողոքում, արա։ Ես թե երկրորդ ինդուստրիալ ռևոլյուցիան եմ սկսել քո գնալուց հետո։ Դու ասիր ես, ես թե այդ կապչուն եմ ես սկսա։ Ձե Այս է վսյո, ստե պրոստը մեր ճուրա պետք ավելաս ստե իհարկե այս ստե ունի սարկած է պրոստը, ես կամ իմ տարի վակել դնել չի լում ստե, թե ոնց եք ուզում աչի ստե ամեն ինչ է դի ձեր գեծ տա։
Utkați vor eu zbulujnicem de nu. Imam ar meca, absolut nu meca. Și eu, sunt strolni. Mi ban tolni. Ste chidem vapșe inșa pe canel. Ste vapșe imas ciumi. Ste stelinș. Și fura, ies să... Abă, ies să ies adem de ahtelu. Ies că zlurgem asumez că gășmem amenan cam nerkeviștem la pedia mea poți. Բրայի նախբերություն։ Ես ուսները իր ցելում բրատին չէի դանում։ Հե ապերս, դե աստիճաններ եմ սարկում դակից։ Դզեց։ Ապերս, հետո կարող եմ մեծացնեմ ես այդ իրեստից։ Ապերս, հիմ կաջոգի ու։ Դզեց։ Պահում է։ Այ։ Մի կերպ ես առանց մոդել ուսումնասիրելու վերջացրեցինք ես սերիան։ 24 րոպե արդեն զատի սեղը։ Բոլորի շնորհակալություն դիտման համար, ձեզ հետ Զարան ու Լևոնն էի, եթե ձեզ դուր եկավ այս վիդեոն, դրեք լայքեր, պաշտպեք ալիքին, դրեք կոմենտներ, սխմեք զանգակի վրա, որ բաց չթողնենք մեր հետագա վիդեոները, բոլորի շնորհակալություն ու բոլորին ցտեսություն։ Ցտեսություն։